Այդ օրը Տաթևը վաղուց էր ծրագրել։ Ոչ մի վրագրող, ոչ մի տեսախցիկ, ոչ մի հրապարակում։ Նա պարզապես ուզում էր գնալ մանկատուն։ Ինչպես մարդը գնում է տուն, որտեղ իրեն սպասում են ոչ թե ծափահարություններով, այլ աչքերով։ Երբ մեքենան կանգ առավ հին երկհարկանի շենքի դիմաց, աշնանային քամին թեթև շարժում էր ծառերի տեղին տերևները։ Շենքի պատերը հնամաշ էին, բայց բակում լսվում էր երեխաների ծիծաղը։ Այդ ձայնը Տաթևին միշտ փափկեցնում էր ներսից։ Նա ներս մտավ մեծ տուփերով, խաղալիքներ, գունավոր գրքեր, քաղցրավենիք, հագուստ, բայց իր ամենամեծ նվերը ժամանակն էր։ Երեխաները հավաքվել էին դահլիճում, երբ նրան տեսան, ոմանք վազեցին մոտը, ոմանք ամաչելով կանգնեցին հեռվում։ Տաթևը ծնկեց, որ նրանց աչքերի մակարդակին լինի։ Նա խոսում էր պարզ, մեղմ ձայնով, ոչ որպես հայտնի մարդ, այլ որպես մեծ քույր։ Բայց սենյակի մի անկյունում նստած էր մի փոքրիկ աղջիկ, մազերը ուսերից քիչ երկար, աչքերը անսովոր լուրջ իր տարիքին։ Նա չէր մոտենում, չէր ժպտում, չէր մասնակցում խաղերին։ Տաթևը դա նկատեց։ Ո՞վ է նա, կամաց հարցրեց դաստիարակուհուն։ Նոր է եկել, 7 տարեկան է, ծնողները ավտովթարից են մահացել, դեռ չի հարմարվում, ոչ մեկի հետ չի շփվում։ Տաթևի սիրտը ծահրացավ։ Նա դանդաղ մոտեցավ աղջիկան և նստեց նրա կողքին։ Կարող եմ կողքիդ նստել, մեղմ հարցրեց։ Աղջիկը ուսերը թոթվեց, ոչ հայո, ոչ։ Մի քանի րոպե։ Գիտես, ես էլ եմ երբեմն ինձ շատ մենակ զգացել, ասաց նա։ Երբ փոքր էի, մտածում էի աշխարհում ոչ ոք ինձ չի հասկանում։ Աղջիկը առաջին անգամ բարձրացրեց հայացքը։ Իմ անունը Անի է, շշնջաց նա։ Շատ գեղեցիկ անուն է, ժպտաց Տաթևը։ Իմ անունը գիտես։ Այո, պատասխանեց Անի, բայց ձայնում հուզմունք չկար։ Տաթևը նկատեց, աղջիկը չի արձագանքում խաղալիքներին, ոչ էլ քաղցրավենիքին, նրա աչքերում միայն կորուստ կար։ Այդ օրը, երբ պատրաստվում էր հեռանալ, Տաթևը մոտեցավ տնօրինությանը։ Կարող եմ մի քանի օրով Անիին տանել իմ տուն, բոլոր անհրաժեշտ փաստաթղթերով, պատասխանատվությամբ, ուղղակի ուզում եմ, որ նա փոխի միջավայրը։ Քննարկումներից հետո անհրաժեշտ թույլտվություններով որոշվեց ժամանակավոր խնամքի ձևաչափով Անիին կարելի է տալ մի քանի օրով։ Երբ մեքենայով գնում էին, Անի նստած էր պատուհանի կողքին։ Նա ոչինչ չէր հարցնում, ոչինչ չէր ասում։ Տաթևի տունը մեծ էր, լուսավոր, ծաղիկներով լցված։ Անիի համար պատրաստել էին փոքրիկ սենյակ, չվարդագույն վարագույրներով, փափուկ արջուկով, գրքերով։ Սա քո սենյակն է այս օրերի համար, ասաց Տաթևը։ Աղջիկը ներս մտավ, շուրջը նայեց, բայց դեռևս ոչ մի հույս չարտահայտեց։ Առաջին երեկոն նրանք անցկացրին լուռ։ Տաթևը պատրաստեց տաք շոկոլադ, Անի փոքրիկ կումերով խմում էր։ Հաջորդ օրը Տաթևը նրան տարավ կենդանաբանական այգի։ Սկզբում Անի անտարբեր էր, բայց երբ փոքրիկ այծիկը մոտեցավ ցանկապատին, նրա շուրթերը մի փոքր բարձրացան։ Առաջին փոքրիկ ժպիտը։ Տաթևը դա տեսավ ու ոչինչ չասաց, միայն սրտում պահեց։ Նրանք գնացին նաև մանկական սրճարան։ Անի առաջին անգամ խնդրեց ելակով տորտ։ Երբ կրեմը քսվեց քթին, Տաթևը ծիծաղեց։ Մի քանի վայրկյան անց Անի նույնպես ծիծաղեց։ Երրորդ օրը երեկոյան նրանք նստած էին հատակին, նկարում էին։ Անի հանկարծ ասաց. Եթե մաման ու պապան չկան, ուրեմն էլ ոչինչ լավ չի լինելու, չէ՞։ Տաթևը մի պահ լռեց, հետո մեղմ բռնեց նրա փոքրիկ ձեռքը։ Երբ ես փոքր էի, կարծում էի, որ եթե ինչ-որ մեկը կողքից չկա, կյանքն ավարտվում է։ Բայց կյանքը շարունակվում է, ցավը մնում է, բայց դու կարող ես մեծանալ, սովորել, սիրել, ընկերներ ունենալ։ Ծնողներդ միշտ քո սրտում կլինեն, բայց դու պիտի ապրես իրենց համար էլ։ Անիի աչքերը լցվեցին։ Բայց ես վախենում եմ մարդկանցից։ Վախենալը նորմալ է, ասաց Տաթևը, բայց եթե փակվես, սիրտդ էլ կփակվի։ Իսկ քո սիրտը շատ լավն է։ Պիտի փորձես խոսել երեխաների հետ, խաղալ, քայլ առ քայլ։ Այդ գիշեր Անի առաջին անգամ եկավ ու գրկեց։ Չորրորդ օրը, երբ պետք է վերադառնային մանկատուն, Անի այլևս նույն աղջիկը չէր։ Նա մեքենայում պատմում էր կենդանաբանական այգու մասին, հարցնում էր. «Կգա նորից»։ Ես միշտ կգամ քեզ տեսնելու, խոստացավ Տաթևը։ Մանկատան բակում երեխաները խաղում էին, այս անգամ Անի կանգ չառավ կողքին։ Նա դանդաղ մոտեցավ երկու աղջիկը, ովքեր գնդակ էին խաղում։ Տաթևը հեռվից նայում էր, նրա աչքերը փայլում էին։ Նա գիտեր, չի կարող փոխել Անիի անցյալը, բայց կարողացավ մի փոքր բացել նրա ապագայի դուռը։ Երբ մեքենան հեռանում էր, Տաթևը մտածում էր. իրական երջանկությունը բեմի լույսերի մեջ չէ, այն ծնվում է այն պահին,
երբ մեկ երեխայի աչքերում հույս ես տեսնում։ Եվ այդ օրը ծափահարությունների փոխարեն նա լսեց մի փոքրիկ ձայն։ Կտեսնվենք, Տաթև։ Այդ ձայնը ավելի բարձր էր, քան ցանկացած դահլիճ։ Հաջորդ օրերին Տաթևը չէր կարողանում չմտածել նրա մասին։ Ամելքների փորձերի ժամանակ ձայնի տաքացման պահին հանկարծ հիշում էր Անիի լուրջ աչքերը։ Տուն վերադառնալիս թվում էր փոքրիկ սենյակը դեռ շնչում է երեխայի ներկայությամբ։ Մահճակալի վրա դրված արջուկը մնացել էր նույն տեղում։ Նա որոշեց չսահմանափակվել միայն այդ մի քանի օրով։ Մեկ շաբաթ անց նա կրկին գնաց մանկատուն, այս անգամ առանց մեծ տուփերի, միայն փոքրիկ ուսապարկով, ներսում գունավոր մատիտներ և նոր հեքիաթների գիրք։ Դահլիճում երեխաները զբաղված էին նկարչությամբ։ Տաթևը առաջին հերթին աչքերով փնտրեց Անիին։ Նա նստած էր սեղանի մոտ և ամենակարևորը մենակ չէր։ Նրա կողքին երկու աղջիկ էին ու նրանք միասին ինչ-որ բան էին նկարում։ Տաթևի սիրտը թեթևացավ։ Բարև, մոտեցավ նա։ Անի շրջվեց, աչքերը փայլեցին։ Ես ծաղիկ եմ նկարում, ասաց նա։ Իսկ սա իմ տունն է, երբ մեծանամ։ Տաթևը նկատեց, նկարի մեջ տունը մեծ էր, լուսավոր, պատուհաններով, մոտը 3 փոքրիկ ֆիգուր։ Սրանք ովքեր են, հարցրեց նա մեղմ։ Ես ու 2 ընկերուհիներս, պատասխանեց Անի մի փոքր ամաչելով։ Սա արդեն հաղթանակ էր, փոքր, բայց իրական։ Այդ օրից հետո Տաթևը սկսեց ավելի հաճախ այցելել մանկատուն։ Երբեմն պարզապես նստում էր երեխաների հետ հատակին, երբեմն կազմակերպում էր փոքրիկ երաժշտական խաղեր։ Նա չէր ուզում, որ իր այցերը վերածվեն շոուի, նա ուզում էր ներկայություն։ Մի երեկո, երբ նրանք նստած էին բակում, Անի հանկարծ ասաց. Ես որոշել եմ երգել։ Տաթևը ժպտաց. Ինչ ես երգելու։ Այն երգը, որ դու ինձ լսեցիր տանը, քնելուց առաջ։ Տաթևը հասկանում էր, որ երեխան հիշել է այն մեղմ օրորոցայինը, որը երգել էր նրան։ Երգիր, ասաց նա։ Անիի ձայնը դեռ թույլ էր, անվստահ, բայց նրա մեջ այլևս չէր զգացվում այն քարացած դատարկությունը, որը կար առաջին օրը։ Երբ նա ավարտեց, մյուս երեխաները ծափ տվեցին։ Անի մի պահ շփոթվեց, հետո ժպտաց։ Այդ ժպիտը արդեն լի էր կյանքով։ Մի օր տնօրենը Տաթևին ասաց. Դուք գիտեք ինչ փոփոխություն է տեղի ունեցել նրա մեջ։ Սկզբում նա ոչ մեկի հետ չէր խոսում, հիմա ինքն է մոտենում երեխաներին, նույնիսկ օգնում է նոր եկածներին։ Տաթևը լուռ լսում էր։ Նա հասկանում էր իրենով չէ միայն, պարզապես երբեմն պետք է մեկ մարդ, որ առաջին ձեռքս մեկնի։ Մի քանի ամիս անց Տաթևը կրկին կազմակերպեց փոքրիկ անակնկալ։ Այս անգամ մանկատան բակում փոքրիկ բեմ կառուցվեց։ Ոչ մեծ համերգ, պարզապես երեխաների համար։ Երբ նա երգում էր, Անի կանգնած էր առաջին շարքում։ Նրա աչքերում արդեն ոչ թե վախ, այլ հպարտություն կար։ Երգի ավարտին Տաթևը ձեռքով կանչեց նրան բեմ։ Սա իմ փոքրիկ ընկերն է, ասաց նա միկրոֆոնի մեջ։ Նա ինձ հիշեցրեց, որ նույնիսկ ամենամեծ ցավից հետո կարելի է նորից ժպտալ։ Անի ամուր բռնել էր նրա ձեռքը։ Ես այլևս չեմ վախենում, շշնջաց նա։ Տաթևը ծնկեց, որ նրանց աչքերը հավասար լինեն։ Հիշիր, կյանքը միշտ շարունակվում է։ Երբեմն դժվար, երբեմն անարդար, բայց շարունակվում է։ Իսկ դու ուժեղ ես։ Այդ երեկո տուն վերադառնալիս Տաթևը մտածում էր. բեմերը մեծ են, մրցանակները փայլուն, բայց իրական փոփոխությունը սկսվում է լուրջ պահերից։ Անիի պատմությունը դեռ չէր ավարտվել։ Նա դեռ երկար ճանապարհ ուներ անցնելու, բայց հիմա նա քայլում էր, և երբեմն դա ամենակարևորն է։ Տաթևը պատուհանից նայեց քաղաքի լույսերին ու զգաց, որ իր կյանքը, իր ցավը, իր հաղթանակները իմաստ ունեին։